Բարև ձեզ, մենք շարունակում ենք աշխատել ուղիղ եթերի ռեժիմով, այս պահին կապենք հաստատել Ուկրաինայի մայրաքաղաք Կիև։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան, ներողություն ներկայացնեմ, ուրեմն թե ում հետ ենք կապ հաստատել Ուկրաինայի հայերի միության փոխնախագահ Դավիթ Մկրտչյանի հետ։ Պարոն Մկրտչյան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրում եմ ներկայացնել, թե ինչպիսի իրավիճակ է այս պահին ձեր տեղեկություններով տիրում Կիևում, ինչպիսի տրամադրություններ են մարդկանց շրջանում, արդյոք խուճապ կա թե ոչ, քաղաքում ընթացող մարտերի ձայները ձեզ հասնում են թե ոչ։ Ուրեմն գիշեր անցավ բավականին աշխույժ, թե օթային, թե ցամաքային բախումները տեղի ունեցել։ Հարավության շատերի հետ խոսել եմ, ու ով ունի տենց գետնի տակ ինչ-որ, նկատի ունեմ պադվալ կամ բոմբոբեժիշա տենց ինչ-որ տեղեր, մարդիկ ընտանիքով գիշերը անցկացրել են կամ մետրոյի ստանցիաներում, առավոտյանից, ասենք ժամը 7-ից 15-ից Կիևի մերձակայքներում ակտիվ բախումներ են միջնա, ու այդ 2-3 ժամը արդեն տվյալներ ունենք, որ արդեն Կիևի կոնկրետ քաղաքի ծայրամաս ռայոններից արդեն քաղաքի մեջ բախումները ընթանում։ Դա ստեղից լսվում է, որ ես եմ գտնվում ստեղից մի 5-6 կիլոմետր տարածքի վրա, հեռավորության վրա, գրեթե ամեն ինչ լսում եմ առավոտ։ Իսկ քաղաքում բնակվող հայերի միջև կապը կարողանում եք պահել, արդյոք քաղաքացիական բնակվում ենք, խոսում ենք, շփվում ենք, չաթեր ունենք, գրում ենք, բնականա Կիևում մոտ 50,000 հայություն կա, բոլորիս տվյալները չունենք, բայց մեծ շրջապատա չաթեր ունենք, որտեղ 300-400 հոգի մարդը գրանցված, գրում ենք, տենց ինչ-որ տվյալներ ունենք։ Պարոն Մկրտչյան, իսկ քաղաքացիական բնակչության շրջանում զոհեր կան արդյոք, ավերածությունները շատ են քաղաքում, ի՞նչ տեղեկություններ են ձեզ հասել։ Քաղաքում ավերածություններ շատ չկան, գիշերը հոբն աշխատել է, խփել է միատ ռակետ, այդ ռակետը ցավոք շեղվել է, անկել է 9 հարկանի շենքի կտուրին, դա միակ հաստատված դեպքն է, որ 4 խաղաղ բնակչության ինֆրաստրուկտուրային, թե չէ ընդհանուր Կիև քաղաքում կոնկրետ շենքերը չեն վնասվում, մենակ ոնց հասկանում ենք ռազմական ինֆրաստրուկտուրան է։ Ուկրաինայի մասշտաբով, որ խոսում ենք, կան քաղաքներ արևելքում, տեղ ցավոք սրտի այսպես բախումները կատարվում են քաղաքի կամ ծայրամասերում կամ կենտրոնական մասերում, այնտեղ կան շենքեր վնասված, այնտեղ կան խաղաղ բնակիչների կորուստներ, այնտեղ կան զոհեր արդեն բանակի երկու կողմից։ Կներեք, խոսքը որ քաղաքի մասին է գնում։ Տվյալները գիտեք ոնց է, տվյալները մենք նայում ենք, մեզի հեռուստացույցով ասում են նայեք օֆիցիալ լրատվամիջոցների աղբյուրները, այդտեղ հստակ չես կարում ասես, հայտարարում են 20 հոգի, մեկ ասում են 10 հոգի, մեկ երևակայ գիտեք ոնց, երեկոյան կամփոփ են ինձ թվում, հա, պետք է նայել ինչ-որ տենց երեկոյան ամբողջ ամփոփված տվյալները, որ հստակ կարելի է հասկանալ արևելքում կենտրոնական մասում կամ Կիևում ինչ է կատարվում։ Պարոն Մկրտչյան, իսկ մարդկային զուտ, մարդկային շփումներում, հասարակության շրջանում, որքանով որ հասցնում եք, հա, խոսել մարդկանց հետ, ինչպիսի տրամադրություններ են, պատրաստ են մինչև վերջ պայքարել, թե… Պրովոկացիոն հարց եք տալի, ուրեմն ասեմ, որ ոչ մեկ կռիվ չի ուզում, բերել ուզում, սաղել պատրաստ էին ոչ թե սաղ, այլ ամբողջությամբ, մենք չենք սպասում լայնամասշտաբ կռվի, մենք ասում ենք, որ վախեցնում են, չգիտեմ, շանտաժ են անում, ամեն ինչ նորմալ կլինի, բայց ունենք այն, ինչ ունենք, ցավոք սրտի, դժվար ինչ-որ մեկը հիմա ուզենա, որ ես կռիվը երկար տևի, այսինքն չեմ կարդ։ Զելենսկու հայտարարությունը, որ իրենք պատրաստ են Ռուսաստանի հետ, հա, Զելենսկին չի հայտարարել, Զելենսկին դիմել է աշխարհի ազգությանը, որ ստիպեն նստել պերեգավորների, բայց ինքը չի ասել, ես հանդվում եմ կամ բան։
Չէ, հանձնվելու մասին չի խոսքը, հայտարել է, որ պատրաստ է գնալ երկխոսության Ռուսաստանին, այսինքն ձեր տիրապետած տեղեկություններով ու տպավորություններով ուկրաինացիները դեմ չեն այդպիսի որոշման այս պահի դրությամբ։ Դե ես մեծ մասնության կողմից չեմ կարող խոսամ, բայց դե ժողովուրդը արդեն երևի կուզենար, որ գոնե ընդմիջում լինի կամ վերջացնեն այս ռազմական գործողությունները։ Պարոն Մկրտչյան, քանի որ Ուկրաինայում հայերի միության փոխնախագահն եք, վստահեմ կապ եք կարողանում հնարավորության սահմաններում իհարկե պահպանել այլ քաղաքներում գտնվող հայերի հետ, այլ ամերիկա պետերի հետ կապի մեջ ենք, ունենք չատ, ես այսքան օրա բոլոր լրատվամիջոցներին ասում եմ, որ մենք կեժամ մի ժամը մեկ կապի ենք դուրս գալի, տեղի համայնքապետերին խորին շնորհակալություն, քանի որ նրանք մեծ առելի գործ են կատարում, նրանք իր համայնքի անդամների հետ փորձում են բոլորի հետ կապի մեջ լինել, ումը դա անկապ օգտակար լինել, մենք էլ սկսել ենք տվյալներ, փորձում ենք տվյալներ հավաքել, ով որտեղ է տեղահանված, ով ուրա մեկն է, եթե կան նման ասենք ինչ-որ ինֆորմացիա, աստված ոչ անի, մենք արդեն ուզում ենք հասկանանք, չլինեն զոհեր մեր կողմից, խաղ հայության կողմից, ուզում ենք աշխատանքը, բայց տնից դժվար աշխատել, էլ է, մեզի միշտ տասում են, որ տնից դուրս մի եկեք, հիմա խփում են, եթե լսում եք, չգիտեմ լսեցիք թե չէ, հենց հիմա խփեցին։ Պարոն Մկրտչյան, արդյոք մեր շատ գործունեություն ունենք, այս ակտիվ բախումները վերջանա դնենք ինչ։ Պարոն Մկրտչյան, նաև տեղեկություն ստացանք, որ Կիևում պարբերաբար աշխատում է օթային տագնապի ազդանշանը, այո։ Այո, այսօր առավոտյան արդեն երրորդ անգամ է աշխատում։ Երրորդ անգամ է արդեն աշխատում։ Եղավ, պարոն Մկրտչյան, շնորհակալություն այս դժվարին պահին մեզ հետ կապ հաստատելու համար, թող խաղաղություն… Հայկա ջան, խաղաղություն բոլորիս։ Այո, թող խաղաղությունը շուտ գա, մարդկային կյանքից վեր ոչինչ չկա։ Եվս մեկ անգամ շնորհակալություն և Աստված պահապան բոլորիդ։ Բոլորիս, ամեն։ Այս պահին մենք զրուցում էինք Ուկրաինայի Կիև քաղաք, կապ էինք հաստատել Ուկրաինայի հայերի միության փոխնախագահ Դավիթ Մկրտչյանի հետ, հետևեք առնդելին և եղեք տեղեկացված, հաջողություն։